Գայլը անտառից փախաւ գիւղ։ «Նեղն եմ, նեղը», ասաց կատվին։ «Ասլան բալա, քո հայրը պատիվն էր, պատիվն է։ Մի ճար արա, մի տեղ գտի, որ այդ շները կորցնեն հոտը»։ Կատուն ի՞նչ ասեց։ Մարիի տունը, Մարու տունը, Մարին, ես գիտեմ, որ լաւ կին է, բայց Մարի հորթին եմ կերել։ Գնա Դավիթի տունը, ես Դավիթի գառին եմ կերել։ Գնա Զաքի։ Զաքի տունը, Զաքի հավերին եմ կերել։ Զաքի այծերին եմ կերել։ Գնա երեցի տուն։ Գնա երեցի տուն, երեցի ոչխարներին եմ կերել։ Ինչ ասում կատուն, ասում է, չորը ցավը ուտեիր դու, այդտեղ չկար, որ գնայիր, եկել ես գյուղ։ Քեզ թվում է, որ թշնամին քեզի կընդունի, թշնամին կընդունի գյուղ, ցտեսություն։